Հայեմ ես, հայեմ ես, կաց վարտանին տորն եմ ես։ Հայեմ ես, հայեմ ես, կաց վարտանին տորն եմ ես։ Չեմարանին հադուկ են նաև կիդագից ինգնաշխադությունը և կիդագից գարկաբահությունը։ Լևոն շանտ կսե, երբ գարկաբահագան արվեստագան զենքերը մեջտեղենք վերցնես, գմնա մի այն հարկանք սեր և բարդագանության կիդակցություն։ Հոգդեն պերնեգավ, մենք բայուսակ պրնեցինք, մանգա բարդեզ նավարդած, տեբի տբրոց վազեցինք։ Ջեմարանի մեջ բադիժը նույնիսկ աջերի պան մն է, որովհետև ան խորքի մեջ բադիժ չէ, այլ տասյարագելու յուրահատուկ ձևը։ Բադիժին ընկերակցող ուսուցիչներուն խրատներն ու տելատրանքները արդեն իսկ տասյարագեն մեզ։ Պատմեմ ցեզի իմ աշագերտական օրերես թեպմը։ Օրմը ուսուցիչի նկատմամբ մեր անլուրջ վերաբերմունքին հետևանքով շատ մեծ սխալ մը գործեցինք։ Եվ որպես բադիժ զրգվեցանք սպոսանքներեն և միշտ հասարանային բասկետբոլի մրցումներեն։ Ավա 18 հոգիով զղջումի և ներողամանության նամակը խմբագրեցինք և ուղարկեցինք պարոն Շանթին։ Հաջորդ օրը ուղեցանք իր գրասենյակը։ Նամակը ցերքին հաղորդական ժպիտով մսավ։ Նախ կշնորհավորեմ, որ 18 հոգիով գրցած եք համացայնիլ և ստորագրել այս կրությունը։ Դուք ինքներդ անդրադարձած եք ձեր հանցանքին։ Մարդկային առաքինությունը, որ մարդը գերդե։ Մեր ուզածն հենց այս է։ Փարցացեք ձեր գլուխները և յանքը դիմավորեցեք այս գիտակցությամբ։ Մարդը արդեն արտընծած է ձեր հոգիներում մեջ։ Ազատը սկացեք։ Ես 8-րդ դասարանից եմ, որ Ջեմարան եկա ուրիշ դպրոց է։ Ես ինձ ինքս դարբեր աշխարհի մեջ սկացի, իսկական Հայաստանի մեջ։ Մեկ ինձ չսավ բիդի սիրես հայրենը, բիդի սիրես հայրենիքը, դիրող մտնոլորդը արդեն հայրենաշունչ էր։ Ի դարբերություն այլ գրթական հաստատություններու, Ջեմարանի մեջ աշակերտը կմղվի ինքնաճանաչման և կիդագից հայրենասիրության։ Կարևոր է Հայաստանի ու հայության ներկայությունը աշակերտներու հոգեկան աշխարհի մեջ։ Ջեմարանի դնորենությունը հադուկ կերպով կարևորություն ունի հայակիդական նյութերու որպես նպատակ։ Ջեմարանի հիմնադիր դնորեն Լևոն Շանթ, Ջեմարանի վայականի շատ ավելի կարևորություն ունի, քան թե բակալորիաներու։ Իսկ ներկայիս ընկերներով կգազմագերբենք ազգային բնույթի բոլոր տեսակի ձեռնարկներ։ Ուսուցիչները միան ուղղություն ունեն մեզի։ Մենք ազատ ենք մեր ուզած ձևով աշխատելու և գիտենք այդ ազատության արժեքը։ Վայր Ջեմարան, կուկա քեզի ծարավ լույսիտ մայրենի, կու հարազատ արգիտներ քեզ սիրական, մեր կյանք ուրախ և միշտ ազատ կզամի, կու հարազատ արգիտներ քեզ սիրական, մեր կյանք ուրախ և միշտ ազատ կզամի, ռոհին դիմաց օդար ու ժան Հաղթական պերտավան տանուն Հայկազյան, կեզ կեզ